Անցյալ հաղորդման ընթացքում մենք խոսեցինք քրիստոնեական տիեզերաբանության մի շարք ընդհանուր սկզբունքների մասին։ Անցյալ հաղորդման էական կետերը հետևյալն էին։ Առաջին՝ նյութական կամ զգալի առարչության քննությունը ցույց է տալիս, որ քրիստոնեական աստվածաբանությունը մարդկությանը տվել է ժամանակի տարածության եւ նյութական աշխարհի գոյության էապես նոր պատկերացումներ։ Մինչև քրիստոնեությունը մարդկային միտքը խարխափում էր հին աշխարհի տիեզերաբանական պատկերացումների անորոշությունների եւ ծայրահեղությունների մեջ։ Երկրորդ. Ծննդոց գիրքն ասում է, երկինքն ու երկիրը եւ ամբողջ տիեզերքը արարվել են ի սկզբանե կամ սկզբում։ Ըստ Սուրբ Բարսեղ Կեսարացու, ի սկզբանե նշանակում է, որ աստվածային ներգործությունը ակնթարթային էր եւ անժամանակ։ Այս առաջին ակնթարթը ժամանակից դուրս չափում է, այն սահմանային պահ է եւ դուրս է տևողությունից։ Երրորդ, գոյություն ունեն հավիտյանների երկու տեսակ՝ աստվածային եւ առարչական։ Աստվածային հավիտենականությունը անդրանցական է այս աշխարհի նկատմամբ, այսինքն այն մաթեմատիկական օբյեկտ չէ, որին կարելի է հասնել անվերջ հաջորդականությունների շնորհիվ։ Իսկ առարչական հավիտյանները ըստ Սուրբ Գրիգոր Տաթևացու բաժանվում են 4 դասի. հարաձգական հավիտյաններ, որոնք ոչ սկիզբ ունեն եւ ոչ վերջ, սկզբնավոր հավիտյաններ, որոնք չունեն սկիզբ եւ ունեն վերջ, մշտընջենավոր հավիտյաններ, որոնք ունեն սկիզբ եւ չունեն վերջ, եւ ժամանակավոր հավիտյաններ, որոնք եւ սկիզբ ունեն եւ վերջ։ 4. Հարաձգական հավիտյանները կամ հավերժական համակարգերը առարչության սահմանային վիճակներ են, որոնցից բխում են մի շարք կարևոր բնագիտական օրինաչափություններ։ Օրինակ, ժամանակը կարելի է դիտել որպես շարժվող կամ հոսող առարչական հավիտենականություն, իսկ առարչական հավիտենականությունը անշարժ կամ սառած ժամանակ։ Նման դատողությունները կարելի է շարունակել տարածական պատկերացումների շուրջ։ 5. Առաջին օրվա երկինքն ու երկիրը այն երկինքն ու այն երկիրը չեն, որ մենք տեսնում ենք, քանզի մեր տեսանելի երկինքը հայտնվում է միայն 2. օրը հաստատությամբ եւ նույնիսկ 4. օրը լուսատուներով, իսկ մեր տեսանելի երկիրը հայտնվում է 3. օրը ցամաքի առանձնանալով։ Առաջին օրվա երկինքն ու երկիրը նշանակում են ողջ տիեզերքը, երևելի եւ աներևույթ, իմանալի եւ նյութական աշխարհները։ Երկինքը հոգեվոր աշխարհների անսահմանությունն է, որը պատում է մեր երկրային գոյությունը հրեշտակային անվերջ ոլորտներով։ Այս իմանալի ոլորտի մասին ծննդոց գիրքը հիշատակում է եւ այնուհետեւ լռում, խոսելով միայն երկրի մասին։ Ըստ Սուրբ Գրիգոր Նյուսացու, դրանով Սուրբ Գիրքը ընդգծում է երկրի գլխավոր նշանակությունը առարչության մեջ, այսինքն առարչության երկրակենտրոնությունը։ Այսօր կշարունակենք մեր խոսքը առարչագործության մասին։ Աշխարհի արարման 6 օրերը խորհրդական փուլեր են, որոնք մեզ ներկայացնում են, թե ինչպես է տեղի ունեցել աշխարհի արարումը։ Այստեղ 6 օրերը ավելի շուտ նվիրապետական կարգեր են, քան ժամանակային փուլեր։ Այս կարգերի ամբողջությունը մարդն է, որի արարումով էլ եզրափակվում է առաջագործությունը։ Ծննդոց գրքի առաջին գլխի 2-րդ համարը շարունակում է առաջագործության առաջին օրվա պատմությունը այսպես. Երկիրը անձև ու անկազմ էր, խավար էր տիրում անդունդի վրա եւ Աստծո հոգին շրջում էր ջրերի վրա։ Երկիրը այստեղ ամբողջ տեսանելի տիեզերքն է, որը անձև ու անկազմ էր, այսինքն առաջագործված նյութական աշխարհի տարերը դեռևս չէին դրվել որոշակի փոխազդեցության մեջ եւ չէին բաշխվել ըստ վերջնական կազմությունների։ Եվ Սուրբ Հոգին իր առարչագործ զորություններով շրջում էր ջրերի վրա։ Ինչպես Բարսեղ Մեծն է ասում, ինչպես թռչունը, որ նստում է ձվերի վրա։ Իսկ ջրերը այստեղ ցույց են տալիս տարերի ճկունությունը։
Եվ Աստված ասաց, թող լույս լինի։ Սա Աստծո առաջին հրամանն էր։ Նրա խոսքը ներթափանցում է տարերի մեջ եւ առաջ բերում կյանքի առաջին ձևավորումը՝ լույսը։ Այսպիսով լույսը կատարելությունն է առարչական գույության, այն խավարն արգասավորող լուսակի զորությունն է, որ առաջ է գալիս բան Աստծուց ճառագայթող առարչագործ զորությամբ։ Հետևաբար այս լույսը ոչ միայն ֆիզիկական տատանում է կամ տարերը կապակցող փոխազդեցություն, այլև Աստուծո կենսագործ ներկայությունը եւ նախախնամությունը արտահայտող բանականության լույս։ Ապա Աստված բևեռացնում է լույսը եւ խավարը։ Եվ Աստված լույսը բաժանեց խավարից։ Այս խավարը վերաբերում է առարչական գոյությանը, եւ այն պետք չէ շփոթել սկզբնական ոչեի հետ կամ անգոյության հետ։ Գիշեր կոչված խավարը, որի հայտ եկավ առաջին օրվա վերջում, արարված կյանքի պոտենցիալ պահն է։ Այն իրենից ներկայացնում է միանգամայն բարի պատղաբեր իրականություն, նման հողին, որ աճեցնում է հացահատիկը։ Աստված չի ստեղծել չարը, եւ առաջին օրվա կյանքում բացական խավարի համար տեղ չկա։ Առաջին օրվա դրական խավարը արտահայտում է պատղաբերության ընդերքային խորուրդը, կյանքի խորուրդի սկզբունքը, խորուրդներ, որոնք հատուկ են այն ամենին, ինչ օժտված է ծնելիությամբ։ Երկրորդ օրը Աստված վերջնականապես բաժանեց ներքևի ջրերը վերևիններից, այսինքն երկնավոր հաստատությամբ սահմանափակված երկրավոր տիեզերքը հրեշտակային հավիտյաններից կամ էոններից, որոնց մասին ծննդոց գիրքը հետագայում չի խոսում։ Երրորդ օրը Աստվածային հրամանով սկսվում են միմյանցից բաժանվել տիեզերական տարերը, որոնց անորոշությունը խորհրդանշվում է ջրեր եզրով։ Ջրերը արդեն բարի ուղակի իմաստով հավաքվում են եւ հայտնվում է ցամաքը, որին հրամայվում է արտադրել բույսեր։ Եվ երկրի վրա ի հայտ է գալիս կյանքի առաջին տեսակը։ Եվ երկիրը հնազանդ է Աստծո խոսքին կամ բանն Աստծուն, որը կյանքի սկիզբն է եւ միաժամանակ ամենասուրբ երրորդության երկրորդ անձը ու կյանքը կարգավորող Աստվածային զորությունը։ Չորրորդ օրը երևում են լուսատուները իրենց հավասարաչափ շրջապտույտով։ Բանի հրամանը թափանցում է տեսանելի երկնքի կարգի մեջ։ Նախորդ օրը Երևան եկած կյանքը պահանջում է ժամանակ, օրվա եւ գիշերվա շարունակական հերթափոխ։ Առաջին օրերի ստեղծագործ միաժամանակությունը արարչագործության համար վերածվում է հաջորդականության։ 5-րդ օրը բանը արարում է ձկներին ու թրջուններին։ Ջուրը, խոնավությունը իբրև տար հրաման է ստանում արտադրել դրանց։ Այսպես հաստատվում է հետաքրքիր նաև մերձավորություն լողացող եւ թրջող արարածների միջև, որոնց արտաքին ձևերը զուրկ չեն ընդհանրություններից, ինչպես նաև ջրի եւ օդի մեջ, որոնք ունեն հոսանելիության եւ մի շարք այլ ընդհանուր հատկություններ։ Այնուհետև 6-րդ օրը հողը, որպես տար իր հերթին նույնպես հրաման է ստանում արտադրել կենթանիներ։ Վեցերորդ օրը կենթանական աշխարհի արարման եզրափակումից հետո Սուրբ գրքի պատմությունը հանկարծ նոր երանգ է ստանում։ Արարենք, ասում է Աստված։ Ինչ է նշանակում այս փոփոխությունը։ Հրեշտակային հոգիները ըստ Իսահակ Նինվեացու ստեղծվեցին լռության մեջ։ Աստծո առաջին խոսքը լույսն էր, հետո Աստված հաջորդաբար հրամայում է եւ օրհնում արարչագործելիս, բայց 6-րդ օրը կենթանիներին ստեղծելուց հետո, երբ Աստված ասում է արարենք մարդուն մեր պատկերով եւ մեր նմանությամբ,
կարծես թե կանգ է առնում, և ամենասուրբ երրորդության անձերը խորթակցում են։ Այստեղ իհայտ եկած հոգնակի թիվը նաև մատնանշում է, որ Աստված եզակիություն չէ, և Աստված մարդուն արարեց իր պատկերով, Աստուծո պատկերով ստեղծեց նրան, արու և էգ ստեղծեց նրանց։ Այսպես է բացվում Աստծո մեջ եզակի և հոգնակի թվի խորուրդը, ինչպես Աստծո մեջ անձնական սկիզբը պահանջում է, որ միակ բնությունը արտահայտված լինի անձերի զանազանությամբ, այդպես էլ Աստծո պատկերով ստեղծված մարդու մեջ է։ Մարդկային բնությունը չի կարող լինել մոնադ, այն պահանջում է ոչ թե եզակիություն, այլ ընդհանրություն։ Դա հենց սիրո բարի առանձնահատկությունն է։ Այնուհետև աստվածային կարգադրությունը աճեցեք և բազմացեք և լցրեք երկիրը և տիրեք դրան, հաստատում է կապը արդեն սեռերի միջև, ինչպես նաև առաջին ամոլի իշխանությունը տիեզերքի նկատմամբ։ Բայց այս դրախտային սերը անշուշտ տարբերվում է մեր ընկած բնության քայքայող սեքսուալիզմից, ինչպես որ աշխարհի նկատմամբ մարդու տիրական սրբությունը տարբերվում է այժմ տիրապետող փոխադարձ ոչնչացումից։ Չպետք է մոռանալ, որ աշխարհի արարման պատմությունը նկարագրված է ընկած աշխարհի չափանիշներով։ Մեղքով ընկած լինելու պատճառով մենք որոշակի սահմանափակ և երբեմն նենգափոխված պատկերացումներ ունենք սկզբի և նախաստեղծ մարդկային բնության մասին։ Մեղքով պարակտված աշխարհի ընկալումներով շատ դժվար է պատկերացնել սկզբնական ամբողջի ներդաշնակությունը և նախաստեղծների միեղեն կապը առարջության հետ։ Մարդը ենթարկվել է աղետալի որակափոխության, ընդհուպ մինչև կենսաբանական մակարդակի վրա։ Սակայն մարդու մեջ մնացել է իր նախաստեղծ վիճակի հիշողությունը և դրախտային կյանքի կարոտը, որպես մի հիմնարար կենսական ձգտում, որ նանընդհատ մարդկային կյանքը վերողում է դեպի երկինք։